Իրադրության սրում հայ ադրբեջանական սահմանին։ Սեպտեմբերի 13-ին արտակարգ իրավիճակների նախարարությունում բազմաթիվ ահազանգեր են ստացվել Հայաստանի Հանրապետության տարածքի հարավ-արևելյան հատվածի ուղղությամբ ադրբեջանական բանակի կողմից իրականացվող ռազմական գործողությունների վերաբերյալ։ Կայացվել է որոշում։ Պայմանավորված սահմանին տիրող լարվածությամբ նախարար Արմեն Փամբուրչյանի հրամանով Փրկարար ծառայության Գեղարքունիքի, Սյունիքի և Վայոց զորի մարզային փրկարարական վարչությունները բերվել են բարձր պատրաստականության ռեժիմի անհրաժեշտության դեպքում արձագանքելու համար։ Փրկարար ծառայությունն անցել է ուժեղացված ծառայության։ Սեպտեմբերի 15-ին բժշկական ապահովման վարչության ծառայողները նախարարի հրամանով գործուղվել են Վայոց զորի մարզ։ Պաշտպանության և առողջապահության նախարարությունների հետ համատեղ բժշկական աջակցության և այլ գործառույթներ իրականացնելու համար։ Իրավիճակին տեղում ծանոթանալու համար մեկնարկել են նախարար Արմեն Փամբուխչյանի այցելը իրադարձությունների էպիկենտրոն։ Գերատեսչության ղեկավարը Փրկարար ծառայության տնօրեն Արմեն Գասպարյանի և տնօրենի տեղակալ Տիգրան Պետրոսյանի ուղեկցությամբ սկզբում մեկնել է Վայոց զորի մարզ։ Առաջին կանգառը Փրկարար ծառայության մարզային փրկարարական վարչության Ջերմուկի հրշեջ փրկարարական ջոկատներ, որի շենքն Ադրբեջանի սանձազերծած ագրեսիայի և ծավալված մարտական գործողությունների հետևանքով վնասվել էր։ Կոտրվել են շինության պատուհանների ապակինները և տուժել հարևանությամբ կայանված ավտոմեքենաները։ Նախարար Փամբուխչյանը տեղում ծանոթացել է իրավիճակին, զրուցել անձնակազմի հետ, տվել համապատասխան հանձնարարականներ։ Գերատեսչության ղեկավարի հաջորդ կանգառը Փրկարար ծառայության բժշկական ապահովման վարչության և մարզային վարչության հրշեջ փրկարարական ջոկատի անձնակազմի անդամների ձևավորված մարտական հերթապահություն իրականացնող խմբերի տեղակայման վայրերն էին։ Նույն օրը Ջերմուկ քաղաքում գերատեսչության ղեկավարը հանդիպում է անցկացրել տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյանի և ազգային ժողովի պատգամավոր Տրդատ Սարգսյանի հետ։ Հաջորդ օրը սեպտեմբերի 17-ին նախարար Փամբուխչյանն այցելել է Սյունիքի մարզ։ Գերատեսչության ղեկավարը մարզպետարանում հանդիպում է անցկացրել Սյունիքի մարզպետ Ռոբերտ Ղուկասյանի հետ։ Նախարարը վստահեցրել է, որ մարզային փրկարարական վարչությունը հրշեջ փրկարարները պատրաստ են լիարժեք կատարել իրենց առջև դրված խնդիրները։ Նաև նշել, որ անձամբ ինքը և իր ղեկավարած կառույցն անում են ամեն հնարավոր բան ստեղծված իրավիճակի հանգուցալուծմանը նպաստելու համար։ Այնուհետև նրանք այցելել են Կապանի հրշեջ փրկարարական ջոկատ։ Նախարարը տեղում ծանոթացել է իրավիճակին, աշխատանքային պայմաններին։ Ի դեպ, Սյունիքի մարզային փրկարարական վարչության հրշեջ փրկարարական ջոկատի անձնակազմի անդամներից, ինչպես և Վայոց զորում, ձևավորվել են մարտական հերթապահություն իրականացնող խմբեր, որոնք ծառայություն են իրականացնում տեղակայման վայրերում։ Գերատեսչության ղեկավարը սեպտեմբերի 19-ին Գեղարքունիքի մարզում էր։ Նախարար Փամբուխչյանը մարզային փրկարարական վարչություն այցի շրջանակում ծանոթացել է իրավիճակին, լսել փրկարար ծառայության մարզային կառույցի ղեկավարությանը և աշխատակիցներին հուզող հարցերը, տվել համապատասխան հանձնարարականներ։ Այնուհետև այն ղեկավարն այցելել է Վարդենիս խոշորացված համայնք։ Հանդիպում է անցկացրել Գեղարքունիքի մարզպետ Կարեն Սարգսյանի և համայնքի ղեկավար Ահարոն Խաչատրյանի հետ։ Կողմերը քննարկել են վերջին օրերին Հայաստանի Հանրապետության նկատմամբ Ադրբեջանի սանձազերծած ագրեսիայի հետևանքով ստեղծված իրավիճակին և ընթացիկ համագործակցության առնչվող հարցեր։ Արտակարգ իրավիճակների նախարարությունում ուշադրությամբ հետևում են սահմանին ստեղծված իրավիճակին, մշտապես կապի մեջ են գործընկեր կառույցների հետ, իսկ մարզային վարչության և հրշեջ փրկարարական ջոկատների անձնակազմը հարկ եղած դեպքում պատրաստ է օպերատիվ արձագանքել։